Այսօր ժամը 1-ին, կեսգիշերից հետո Վեհափառ Հայրապետը վերադառնում է Հայաստան եւ մենք Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու հավատավոր զավակներս որոշել ենք կեսգիշերին հավաքվել Երևանի Զվարթնոց օդանավակայանում VIP սրահի մոտ, որպեսզի դիմավորենք Ամենայն Հայոց Կաթողիկոսին եւ մեր աջակցությունն ու խոնարհումը հայտնենք Ամենայն Հայոց Կաթողիկոս Գարեգին Բ-ին։ Սիրելի հայրենակիցներ, ձեզանից յուրաքանչյուրը կարող է իր մասնակցությամբ ցույց տալ անհավատներին, թշնամու հետևորդներին, նիկոլանմաններին, որ Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին ուժեղ է իր զավակներով։ Եվ ցույց տանք, որ այո, մենք բոլորս Ամենայն Հայոց Կաթողիկոսի հոգևոր զավակներն ենք։ Գիտեք, մենք կարող ենք անհատապես սիրել կամ չսիրել անձին, բայց Ամենայն Հայոց Կաթողիկոսը առանձին վերցրած անձ չէ, այլ Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու առաջնորդն է։ Եվ այն, ինչ ուզում են անել անհավատները, դա քանդում է ոչ թե անձին, այլ քանդում է ամբողջ եկեղեցին։ Եվ դա մեր թշնամիների նպատակն է։ Հետևաբար, թույլ չտանք, որ մեր թշնամիները հասնեն իրենց նպատակին։ Եթե նրանց հաջողվի քանդել Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին, դա կլինի Արցախի դավաճանական հանձնումից հետո երկրորդ հանցանքը, երկրորդ աղետը հայ ժողովրդի նկատմամբ։ Կանխենք այդ աղետը։ Այսօր, հունիսի 10-ին, ուղիղ կեսգիշերին, ժամը 12-ին, սկսենք հավաքվել օդանավակայանի մոտ, VIP սրահի մոտ եւ դիմավորենք Ամենայն Հայոց Կաթողիկոսին եւ մեր խոնարհումով, մեր ողջույններով հայտնենք մեր աջակցությունը Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն։